4-ին։ Այս պահին ԱՅՓ-ի աշխատասենյակում է իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը, շնորհակալություն պարոն Իշխանյան մեր հրավերը ընդունելու համար, կխնդրեի անդրադառնայիք համաներման հնարավոր ակտին, որ կայանա հավանաբար վաղը չէ մյուս օրը, չորեքշաբթի, ձեր կարծիքով ուշացած չի մի փոքր եւ արդյոք ճիշտ ժամանակին ու ճիշտ պահին է արվում այն։ Ժամանակի հետ կապված պետք է ավելի լայն նայել հարցին։ Իհարկե ճիշտ կլիներ, որ համաներումը կատարված է շատ ավելի վաղ, բայց եթե մենք նայենք ընդհանրապես գործընթացներին Հայաստանի, կարելի ասել վերջին 15 տարում, գուցե նաև ավելին, ապա խոսքը տվյալ դեպքում համաներումը ոչ թե սա սովորական համաներում չի։ Եկեք համաձայնենք, սա ըստ էության համաներումը մի ձև է, որպեսզի քաղաքական բանտարկյալներին 2008 թվականից ազատ արձակվեն։ Այսինքն սա ոչ թե բարի կամքի դրսևորում է, այլ կոնգրեսի պահանջների իրագործում որոշակի առումով։ Այստեղ մի քիչ բարդ է ասել, արդյոք ասենք ընդդիմության պահանջների իրագործում է, թե միջազգային կազմակերպությունների ճնշման արդյունք է։ Եթե մենք նայենք ընդհանրապես 15 տարի ես հատուկ նշեցի, 15-16 տարվա Հայաստանի պատմությանը, ապա մենք ունեցել ենք ամեն անգամ, հատկապես նախագահական ընտրություններից հետո, ունեցել ենք քաղաքական բանտարկյալներ։ Եվ քաղաքական բանտարկյալները ժամանակ առ ժամանակ, այսպես ասած, կախված իրավիճակից, իսկ այդ իրավիճակը ինչպես է թելադրվում, ես կփորձեմ դրա մասին իմ կարծիքն ասել, նրանք ժամանակ առ ինչ-որ ժամանակ հետո ազատվում են, տարբեր պատրվակներով, կամ պայմանական է դատվում, կամ գործը կարճվում է, կամ ներման ձևով եւ այլն տարբեր ձևով, կամ համաներման։ Եվ այդ մասամբ Հայաստանի իշխանությունները քաղաքական բանտարկյալներին ազատում են, իմ կարծիքով, երբ որ իրենք զգում են, որ այլևս ընդդիմությունից մեծ վտանգ չեն տեսնում։ Տվյալ դեպքում ես դժվարանում եմ ասել, այս համաներումը կապված է, ասենք, այդ դրա հետ, որ նրանք արդեն ընդդիմությունից որպես այդպես վտանգ իշխանության հետ կապված չեն տեսնում, թե միջազգային կազմակերպությունների ճնշումների հետևանքն է։ Ես ավելի շատ երկուսն էլ գուցե կապ ունեն իրար հետ, բայց ավելի շատ ես կասեի, որ սա միջազգային կազմակերպությունների ճնշման հետևանքն է։ Եթե մենք վերցնենք եւ Համարբերգերի, եւ Եվրոպայի խորհրդի բանաձևերը, եւ Միացյալ Նահանգների, եւ նույնը վերաբերում է 1900 մարտահրավերների ծրագրին, այս ամբողջը մի, այսպես ասած, միջազգային ճնշման ուղղակի է ստեղծել Հայաստանի կողմը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Հայաստանը բռնապետության պայմանական ասած, բռնապետության ռեսուրս չունի, իսկ ռեսուրսը դա նավթն ու գազն է հիմնականում, ապա իմ կարծիքով նրանք ինչ որտեղ ստիպված են այդ պահանջը բավարարել միջազգային կազմակերպությունների։ Այդ ճնշումը եղել է շատ նաև ավելի վաղուց։ Այո, բայց հաշվի առնենք, որ հետևողական ճնշումը, որը անդադ եղել է եւ հատկապես այս տարի շատ ավելի իմ կարծիքով ճնշումը միշտ եղել այս տարի ավելի ուշ գնացավ ճնշումը եւ ես կարծում եմ այստեղ երեք հարցի գումար կա այստեղ։ Մեկը իհարկե Հայաստանի քաղաքացիական հասարակության եւ ընդդիմության ճնշումը, մեկը միջազգային կազմակերպությունների ճնշումը եւ գուցե երրորդը, որ ինչ որ իմաստով երկխոսություն է սկսվել ընդդիմության եւ իշխանության միջեւ։ Այսինքն երեքը համատեղ։ Բարի կամք չեք տեսնում այդ ամեն ինչում։ Ասենք մարտի 1-ի նախաքննությանը նոր զարկ հաղորդելը, օրինակ, Թամամյանին ձերբակալելը, բազմաթիվ այսպես մանր էլեմենտներ չեն խոսում նրա մասին, որ ինչ որ կերպ դեպի դրական միտումներ են։ Գիտեք, ես դրանք այդ ամեն ինչը կարող էի դիտարկել որպես ընդհանուր բարի կամքի դրսևորում, չասենք ընդհանուր փոփոխությունների միտում, այսպես ասեմ, եթե լիներ նկատեի կամք ընդհանուր համակարգային փոփոխությունների։ Չեք տեսնում այս։ Որովհետև համակարգային փոփոխություններ ասելով ես նկատի ունեմ, որ ընդհանրապես քաղաքական համակարգը պետք է բարեփոխվի, որի համար գուցե որոշակի օրենքների մեջ կարելի է փոփոխություն մտցնել, իսկ հետագայում անպայման սահմանադրական փոփոխություններ, որն է հիմնական խնդիրը։ Հիմնական մենք ունենք երկու խնդիր, որոնցից գալիս են ածանցյալներ։ Խնդիրներից մեկը մեր դատական իշխանության մեղմ ասած բացակայությունն է, եւ որ դատական իշխանությունները կատարում են գործադիրի կամքը, եւ այստեղ բարեփոխման հիմնական խնդիրը պետք է լինի դատական համակարգի անկախացումը լինի գործադիր իշխանությունից։ Սա մեկ, երկրորդը պետք է լինի գործի ընտրական համակարգը,
այս քվեարկությունները անցնեն համապատասխան ժողովրդավարական չափանիշներին եւ ոչ թե այնպես, ինչպես մեր պրակտիկայի ստեղծվել 95 թվականից։ Այս երկուսի դեպքում, եթե սա հիմնական բարեփոխումներն են որպես ածանցյալ առանձին դեպքեր լինեն պատժի եւ այլն, ապա ես կասեի, որ իսկապես այստեղ բարի կամք կա եւ քաղաքական կամք կա իրավիճակը փոխելու։ Առայժմ ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետեւ սրանք կարող են լինել ժամանակավոր լուծումներ միջազգային հանրությանը ցույց տնելու Հայաստանի իշխանությունների քաղաքական կամքը։ Պարոն Իշխանյան, դուք շատ գլոբալ եք խոսում, ես մի շատ պարզ հարց տամ, ձեր կարծիքով մինչև մայիսի 31-ը կհասցնեն, մինչև ՀԱԿ-ի հանրահավաքը ազատ արձակել կոնկրետ Սասուն Միքայելյանի եւ Նիկոլ Փաշինյանի։ Հուսով եմ եւ կարծում եմ այո։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։